Եթերում լորու մարսպետանի տեղեկատվության ու հանրային կապերի բաժնի մարսպետանի ժամհաղորդումն է, բարև ձեզ։ Այսօր մեր երկրում տեղի ունեցավ նախագահական հերթական ընտրությունները, որը նախկին բոլոր համապետական ընտրություններից տարբերվեց նախընտրական գործընթացների խաղաղությամբ ու հանգստությամբ։ Նախկին ընտրական կենաց մահու պայքարն այս անգամ փոխարինվեց հանգիստ ու ինչ-որ տեղ ծույլ հարահավաքներով։ Ընտրական գործընթացին հետևել է Աննա Պեչենևսկայան։ Այսօր անցկացվեցին Հայաստանի Հանրապետության նախագահի ընտրությունները։ Ժամը 8-ին բացվեցին 41 ընտրատարածքների 1988 ընտրատեղամասերը։ Քվեարկությունը տևեց 12 ժամ և ավարտվեց ուղիղ ժամը 20-ին։ Հիշեցնենք, որ Հայաստանի Հանրապետության նախագահի այս ընտրությունները 1991 թվականից ի վեր 6-րդն։ Լոռու մարզում գրանցված է 235831 ընտրող։ Մարզպետ Արթուր Ալբանդյանն իր քաղաքացիական պարտքը կատարեց Ալավերդի քաղաքում, կարևորելով մարզում արդար ու ժողովրդավարական ընտրությունների անցկացումը։ Մարզպետը նկատում է ընտրությունը ներին մասնակցելը յուրաքանչյուր քաղաքացու պարտքն է։ Յուրաքանչյուր հայ մարդ, յուրաքանչյուր համապետական ընտրությունների պետք է գնա բարձր տրամադրությամբ և այդ օրը իր համար տոն դարձնի։ Ինձ համար իհարկե տոն է, բարձր տրամադրությամբ ենք, և քանի որ ես նաև իմ քաղաքացիական պարտքը այսօր կատարեցի, Մարզի բոլոր տեղամասերի փակվելուց հետո ընթանում են արդյունքների ամփոփման աշխատանքները։ Ընտրությունների արդյունքների մասին առաջին տեղեկատվությունը կենտրոնական ընտրական հանձնաժողովը կհաղորդի փետրվարի 19-ին։ Նույն օրը ժամը 20-ին հայտնի կլինեն ընտրությունների նախնական արդյունքները, ընտրությունների վերջնական արդյունքները հայտնի կլինեն ընտրություններից 7 օր անց։ Հայաստանի Հանրապետության նախագահի թեկնածուները 7-ն են կհաղթի այն թեկնածուն, ով կհավաքի առնվազն 50% և 1 ձայն։ Դրանից պակաս հավաքելու դեպքում կանցկացվի երկրորդ փուլ, երկու ամենաշատ ձայներ հավաքած թեկնածուների միջև։ Աննա Պեչենևսկա, Արտակ Բրուտյան, Արման Տիտանյան, Մարզպետանի ժամ։ Անցնող շաբաթ Լոռիում մեր հանրապետության վարչապետը մարզային այցի շրջանակներում նախ Վանաձորի երկաթուղային կայարանում շրջայց կատարեց, ապա իրեն ուղեկցող պատվիրակության հետ էլեկտրագնացքով մեկնեց Թումանյան կայարան։ Լոռու մարզպետանի և Հարավկովկասյան երկաթուղիների ընկերության համատեղ համաձայնագրով մեծ բանաստեղծի անունը գրող կայարանում բացվեց Նրակի Սանդրին։ Սա նախորդ տարվա հոկտեմբերին տարածաշրջանի տնտեսության և երկաթուղային տրանսպորտի զարգացման ուղղություններով ստորագրված համաձայնագրի առաջին քայլն էր։ Քանդակի հեղինակը վանաձորցի քանդակագործ Սարգիս Ղարիբյանն է, Սևոն։ Բացման պատիվը տրվեց Լոռու մարզպետին և Հարավկովկասյան երկաթուղիների ընկերության գլխավոր տնօրեն Վիկտոր Ռեբեցին։ Բացման հաջորդեց գուգարած թեմի առաջնորդի հոգևոր օրհնությունը, ապա հյուրերը առաջին թարմ ծաղիկները դրեցին նորաբաց հուշաքարին։ Արթուր Ալբանդյանի և Վիկտոր Ռեբեցի կողմից պարգևատրվեցին նաև Թումանյանին նվիրված լավագույն շարադրության հեղինակները։ Հյուրերը շրջեցին նաև նորաբաց թումանյանական հուշանկյունում, որտեղ ներկայացված են մեծ հեղինակի ստեղծագործությունները, գրքերը, նկարները արխիվներից։ Նախաձեռնողները համոզված են, որ սրա արդյունքում օտարերկրացիների թիվն ու այս հատվածի նկատմամբ հետաքրքրությունը աճելու է։ Նրանք կարող են շփվել պատմության հետ, զգալ երկու ժողովուրդների դարևոր մտերմության խորությունը։ Այսօր հայ մեծ բանաստեղծ Հովհաննես Թումանյանի անունը կրող կայարանում բացելով նրա կիսանդրին և թանգարանային հուշանկյունը, մենք մեկ անգամ ևս կարևորում ենք մեր երկու ժողովուրդների տնտեսական և հոգևոր համագործակցության նշանակությունը։ Արդեն երկրորդ անգամ անցկացվեց տարածքային կառավարման և մշակույթի նախարարությունների կողմից կազմակերպվող Արտեքսպո երկրորդ ցուցահանդեսը և միջմարզային մշակութային փառատոնը։ Առաջինը Գյումրիում էր, այս անգամ անցկացման վայրը ընտրվել Լոռու մարզ կենտրոնը։ Միաժամանակ լինել Հայաստանի բոլոր մարզերում հնարավոր չէ, բայց բոլոր մարզերի մշակույթին ծանոթանալ և մասնակից դառնալ մեկ տեղում արդեն 2 տարի է հնարավոր է։ Լոռու մարզում անցկացվեց միջմարզային մշակութային երկրորդ ցուցահանդեսը և մարզային մշակութային մրցույթ փառատոնը։ Մոտ 100 համայնք ներկայացրել էր մշակույթը, ձեռքբերումներն ու կենցաղը։ Մեզ համար շատ ուրախալի է, որ արդեն երրորդ անգամն է այսպիսի ցուցահանդեսի մասնակցում և ուզումն եք հնարավորություն ունենք ենք մեր հասարակությանը վերես մեկ անգամ ներկայացնելու։ Որոշեցինք մարտական տրամադրվել ու ներկայանալ այս միջոցառմանը հաղթելու նպատակով։ Գնացել ենք նաև բոլոր տաղավարները, շատ ուսուցանող գեղեցիկ միջոցառումը։ Արտեքսպո փառատոնին այս անգամ ներկա էին վարչապետ Տիգրան Սարգսյանը, մշակույթի նախարար Հասմիկ Պողոսյանը։ Նրանք անցան բոլոր տաղավարներով, կառավարության ղեկավարն ասում է, համայնքների մշակույթի շունչն ու հայկական տաղատեսակ ուտեստների համը շատ է հավանել, սակայն առանձնացնել որևէ տաղավար այդպես էլ չցանկացավ, թող գաղտնիք մնա։ Ամեն տաղավար ուներ իր համայնքը, իր գեղեցկությունը, իր առանձնահատկությունը, դրա համար ես չէի ցանկանա, որ որևէ մի տաղավար առանձնացնեի, որովհետև ամենակարևորը դա այն հոգին է, որ այդ տաղավարի ստեղծողները դրել են իրենց գործի մեջ, դրա համար բոլորն էլ ինձ համար նույնչափ հոգեհարազատ էին։
Հասմիկ Պողոսյանն էլ համեմատական է տանում նախորդ Գյումրիի Արտ-Էքսպոյի հետ։ Մշակույթի նախարարն ասում է, տարեցտարի էքսպոն փոխվում է բարելավում որակապես կազմակերպական առումով ու հետաքրքրությամբ։ Որակական մասնակցության փոփոխություն կա ակնհայտ, և ընդհանրապես իմ կարծիքով, որ ավելի երանդուն մտնոլորտով է անցնում, ես դա բացահայտում եմ։ Ժողովրդական երգեր, հայկական պար, ավանդական սեղաններ, երկար ձգվող տաղավարներում հեքիաթի հերոսներ, ցուցահանդեսներ, ներկայացումներ, ամեն ինչ հայկական։ Արտ-Էքսպոյի նախնական արդյունքները գոհացնում են հատկապես մեր մարզին։ Ամենաշատ անվանակարգերում այս տարի էլ հաղթող դուրս եկանք. լավագույն քաղաքային համայնք Մարզկենտրոն Վանաձոր, լավագույն գյուղական համայնք Մարգահովիտ, Ալավերդու գրադարանը նույնպես լավագույնն է։ Նյութական մշակութային ժառանգության պահպանման և փոխանցման ոլորտում լավագույնը Սպիտակցի դարբնագործ Մարսպետ Դավթյանն է։ Հաղթող է նաև վանաձորցի փայտագործ Սուսաննա Օհանյանը, պատմամշակութային հուշարձանի վերականգնման լավագույն օրինակը Օձուն համայնքի Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցին է։ Հաղթող մասնակիցներին կազմակերպիչները դրամական խրախուսանք են խոստանում։ Աննա Պեչենևսկայ, Արտակ Բրուտյան, Մարսպետանի ժամ։ Եթերում Մարսպետանի ժամն է։ Նախագահական ընտրությունների քարոզարշավի ընթացքում Լոռու Մարսպետ արձակուրդ է վերցրել, որպեսզի կարողանա ազատ ու որ ամենակարևորն է օրինականության սահմաններում զբաղվել Հանրապետական կուսակցության Թեկնածուի մարզային նախընտրական շտաբի աշխատանքների համակարգմամբ, և չնայած դրան իրականացվող ծրագրերն ուշադրությունից դուրս չթողնելու, ինչպես նաև մարզերի համաչափ զարգացման ծրագրի շրջանակներում իրականացվող աշխատանքներին մոտիկից ծանոթանալու նպատակով անցնող շաբաթ էլ Մարսպետը եղել է համայնքներում։ Լոռու Մարսպետ Արթուրն Ալբանդյանը Օձուն համայնքում է։ Մարսպետը նախ այցելում է Օձունի համար մեկ դպրոց, որտեղ պետական միջոցներով վերջերս է նորոգվել մարզադահլիճը։ Նորոգման համար ներդրվել է 20 միլիոն դրամ։ Շատ վատ վիճակում էր, այնպես որ հնարավոր չէր այստեղ ֆիզկուլտուրա անցկացնել։ Հիմա դպրոցն էլ չէր կարող գտնվել կատարյալ բարձր մակարդակի վրա, քանի դեռ չկար մարզադահլիճ, այսինքն մեզնից բացակայում էր առողջ մարմնում, առողջ հոգին։ Բարեպաղտաբար մեր Մարսպետի աջակցությամբ լուծվեց այս ցավագի խնդիրը։ Վերանորոգված մարզադահլիճը հիմա միայն գույքի խնդիր ունի, Մարսպետը խոստանում է աջակցել գույքի ձեռքբերման հարցում և շտապում Օձունի արվեստի դպրոց, որտեղ շենքային պայմանների բարելավման խնդիր կա։ Հիմա այս շուրջ 100 աշակերտ ունի, 2008 թվականին արվեստի դպրոցի շենքը մասնակի նորոգվել է, նոր է կառուցվել, տանիքը տեղադրվել են լուսամուտներ, լուծվել է լոկալ ջեռուցման խնդիրը, սակայն դեռևս չլուծված խնդիրներ էլ կան։ Արդեն 42 տարվա պատմություն ունի դպրոցում, այս պահին հաճախում են մոտ 100 աշակերտ, բավականին մեծ թիվա գյուղի համար, քանի որ գյուղի միակ մշակութային կրթօջախն է։ Հատակի հարցը չի լուծվել, որ այս պահին գնալով ավելի քանդվում է, քանի որ շենքը շատ խոնավ է։ Արվեստի դպրոցի մասնակի նորոգման հարցը օրակարգում է, իսկ 4-րդ հրատապով Օձուն համայնքում սպասվում են մի շարք նոր ծրագրեր։ Հաշվառնելով այն հանգամանքը, որ Օձունում նույնպես տուրիզմի զարգացման հեռանկարները մեծ են, ընդհանուր լուսավորության ծրագիր ենք մտածել, և միջև եկեղեցի և այս մշակույթի պալատի հատվածը այս նոր դեղին լուսերով կլուսավորվի։ Օձունի մշակույթի տամբակում հարյուրավոր մարդիկ են եկել հանդիպելու Լոռու Մարսպետին, միաժամանակ լսելու գյուղապետի 2012 թվականի հաշվետվությունն ու քննարկելու գյուղի սոցիալ-տնտեսական զարգացման քառամյա ծրագիրը։ Իր հաշվետվության մեջ գյուղապետ Արսեն Տիտանյանը նշեց, որ Օձունի 2012 թվականի բյուջեն կազմել է 141 միլիոն դրամ, հավաքագրվել է 22 միլիոն դրամ սեփական եկամուտ, որը կազմել է տարեկան նախատեսված պլանի 94%-ը։ 2012 թվականին գյուղում բազմաթիվ շինարական աշխատանքներ են իրականացվել, ինչպես պետական միջոցներով, այնպես էլ համայնքային ու միջազգային կազմակերպությունների ֆինանսավորմամբ։ Նախորդ տարի գյուղատնտեսական ոլորտի ձեռքբերումները Օձունում ակնհայտ են եղել, մշակվող ցանկատարություններն ավելացել են 35%-ով։ Գյուղապետարանը ձեռք է բերել գյուղ տեխնիկա, և առաջիկայում նպատակ կա գյուղում մեքենա-տրակտորային պարկ ստեղծել, որպեսզի հնարավոր լինի վերահսկել հողի մշակման քաղաքականությունը։ Տարվա ընթացքում Օձունի խոշոր եղջերավոր անասունների քանակն ավելացել է շուրջ 150-ով։ Անասնապահությունը խթանելու նպատակով գյուղում բացվել է կաթի վերամշակման արտադրամաս, կառուցվում է սպանդանոց, բակային մորթերը բացառելու համար։ 2013 թվականի հունվարի 1-ին խոշոր եղջերավոր անասունների քանակը ավելացել է 125%-ով, խոշորի քանակը ավելացել է 52%-ով, բոլերի քանակը 457%-ով։ 2012 թվականին համայնքում նաև սոցիալական խնդիրներ են նվազել կապված աշխատատեղերի ավելացման հետ։ 40 օձունցիներ աշխատանքի են անցել Թեղուտ փակբաժնետիրական ընկերությունում, եւս 40 մարդ աշխատում է Օձունի անտառների վերականգնման աշխատանքներում, եւ այս ծրագիրը լինելու է շարունակական, ասում է գյուղապետը։ 2012 թվականին վերջապես սկսվեց նաև Օձունի եկեղեցու վերանորոգումը։ 2013-2016 թվականների գյուղի սոցիալ-տնտեսական զարգացման ծրագրով գյուղապետը նախատեսել է 50 միլիոն դրամի ճանապարհների ասֆալտապատում, փողոցների լուսավորման
Հանրապետության համակարգի ընդլայնում գյուղտեխնիկայի ձեռքբերում։ Քարամյա զարգացման ծրագրի կազմում նորենքի պահանջ է, իսկ այդ կարևոր ծրագիրը համայնքի բնակիչների հետ քննարկելը Լոռու մարզպետարանի ու անձամբ մարզպետի պահանջն է։ Համայնքի ղեկավարները հաշվետվություն ներկայացնեն ոչ միայն հավաքանուն, այլ յուրաքանչյուր համայնքի ղեկավար հաշվետու է յուրաքանչյուր բնակչի առջև։ Դրա համար որոշեցինք Օձունը որպես մեծ համայնք, որպեսի հաշվետվությունը լինի դահլիճային պայմաններում և բնակության ներկայությամբ։ Սա ես շատ եմ կարևորում, որովհետև մենք ունենք մի շատ կարևոր ծրագիր, դա համայնքների կառավարումը դարձնել մասնակցային, և սա քայլերից մեկն է, որ փորձում ենք իրոք համայնքի բնակիչներին մասնակից դարձնենք համայնքային խնդիրների լուծման։ Օձունցիների հետ հանդիպման ընթացքում Արթուր Նալբանդյանը խոսեց նաև տեղական հարկերի հավաքագրման մասին, նշելով, որ առանց սեփական եկամուտների հավաքագրման պլանների կատարման անհնար կլինի իրականացնել նախանշվող մանր ու մեծ ծրագրերը։ Մերիկոլելյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Անցնող շաբաթ մարզպետը եղել է նաև Արչուտ կայարանում, ծանոթացել մարզերի համաչափ զարգացման ծրագրով իրականացվող աշխատանքներին։ Արթուր Նալբանդյանը եղել է նաև Վանաձորի 5-րդ համաբուժարանում, որտեղ իրականացվում է տանիքի նորոգման աշխատանքներ։ Մարզպետն Արչուտ կայարանում է այստեղ բնակվող 13 ընտանիքների համար գազաֆիկացման հարցն է լուծվել։ Այս նպատակով պետ բյուջեից տրամադրվող գումարներից 14 միլիոն դրամ է հատկացվել։ Արչուտ կայարանը մինչև 97 թվականն առանձին համայնք է եղել, դրանից հետո է միայն միավորվել Արչուտ գյուղի հետ։ Այստեղ էլ, ինչպես բոլոր համայնքներում, խնդիրներ ինչքան ուզեք։ Մարզպետի վերջին այցի ժամանակ բնակիչները հենց գազի բացակայության մտահոգությունն էին հայտնել։ Արթուր Նալբանդյանը խոստացել էր հարցը 4 հրատապի ծրագրում ընդգրկել։ Դա նոյեմբեր ամիսն էր։ Այսօր արդեն համայնքի բնակիչները տոնում են գազի մուտքը։ Բնակիչներին մնում է գազը հասցնել բնակարաններ։ Մարզպետը հորդորում է, որ բնակիչներն անպայման պարտաճանաչ կերպով շահագործեն, որպիսի ծախսված գումարները նպատակային լինեն։ Հակառակ դեպքեր են եղել, երբ գազաֆիկացումից հետո կապույտ վառելիքն այդպես էլ չի օգտագործվել։ Բնակիչներն ասում են, նման բան չի լինի, այսօրվան շատ են սպասել։ 21 տարի այստեղ ապրում ենք, այդ խնդիրը եղել է միշտ։ Հիմա կօգտվենք, հիմա շատ լավ կլինի։ Պայմանները փայլավում են, շատ շնորհակալ ենք։ Մենք էլ պարտավորում ենք մեր կողմից այդ 13 բնակիչները գազը օգտագործեն, որպեսզի այդ գումարը չխոշիանա։ Դա այդ մեկտեղ էլ առաջ անգամ կարանեմ պետ բյուջեից հատկացում արվում ու արվում։ Մի հատ խնդիր ունենք ջրի ու կոյուղի։ Այս 20-22 տարվա ջրի խողովակները արդեն մաշվել են, դրան բասեինը անմխիթար վիճակում են։ Մի խնդիրը չեն հասցրել լուծել, բնակիչներն արդեն այլ հարցերով են դիմում մարզի ղեկավարին։ Արթուր Նալբանդյանն անկեղծ խոստովանում է, բոլոր խնդիրները միանգամից չեն լուծվում, գործնարվում է հերթով ըստ առաջնահերթության։ Արչուտ համայնքի դպրոցն է, այստեղ էլ 4 հրատապով նախկին մաշված ու փտած դռներն ու պատուհաններն են նորացվել, 35 պատուհան և 15 դուռ է փոխարինվել, որի արդյունքում արդեն հնարավոր է դարձել ցուրտորերին նորմալ դասապրոցես կազմակերպել։ Նախկին դռները, պատուհանները արդեն բարյապես մաշվել էին, փտել էին, ամբողջությամբ սաղը քամին լցում էր դասարաններ, միջանցքներում մինուս էր, դռները, պատուհանները փոխվելուց հետո մոտ 4-5 աստիճան միջանցքների ջերմությունը բարձրացավ։ Պետ բյուջեի միջոցներից 7 միլիոն էլ հատկացվել է Վանաձորի Թիֆինգ պոլիկլինիկայի տանիքի վերանորոգման համար։ Նմանատիպ հարցերի և տեղում կատարված ստուգումների արդյունքում վերհանվում և հետագայում շտկվում են շինարարի կամ նախագծողների կողմից թույլ տրված որոշակի շեղումները։ Մարզպետն ասում է, պետության կողմից տրվող գումարների ճիշտ տնօրինումը հետևողական աշխատանք է պահանջում։ Պոլիկլինիկան, ինչպես տեսակ, մենք մի քանի դիտողություններ արեցինք շինարարներին, դա միայն շինարարի մեղավորությունը չի, դա նաև նախագծողների հետ կապված խնդիրներ են։ Մոտ ապագայում շատ արագ իրենք իրենց թերությունները կավարտեն, որովհետև ժամկետների մեջ տեղավորվում են, այս ծրագիրը պետք է ավարտվի հունիսի 1-ին, մենք դեռ ընդհանուր առումով ժամանակ ունենք, և ես համոզված եմ, որ շատ կարճ ժամանակում այս փոքրիկ թերությունները անպայման կվերացվեն։ Այս պահին եղանակը թույլ է տալիս շինարարական աշխատանքներ իրականացնել, թե տանիքներում, թե ներսի աշխատանքներն ընթանում են իրենց հունով։ Շինարարներին արդեն տրվել են համապատասխան հանձնարարականներ ժամկետներում տեղավորվելու համար։ 4 ծրագրով աշխատանքներ են ընթանում մարզի մոտ 30 օբյեկտներում։ Աննա Պեչենևսկայ, Ազգանուժ Մկրտչյան, Մարզպետանի ժամ։ Լոռու մարզի արդյունաբերական արտադրանքի ծավալի շուրջ 80% ապահովում է Ալավերդու ACP ընկերությունը։ Թեղուտի հանքավայրի շահագործումից հետո այն կտա մարզի արդյունաբերական արտադրանքի 70%-ը, իսկ մնացած 30%-ի 25-26%-ն էլ կլինի ACP ընկերության բաժինը։ Անցած շաբաթ մարզպետը հանդիպումներ է ունեցել նաև Վալեքս խմբի ընկերությունների աշխատակիցների, Թեղուտ գյուղի բնակիչների հետ։
Հանդիպմանը ներկայ նաև Ալեքս խմբի ընկերությունների նախագահ Վալերի Մեջլյումյանը։ Հանդիպումների նպատակը մարզի ու տարածաշրջանի սոցիալ-տնտեսական զարգացման հեռանկարի քննարկումն է, արդյունաբերության զարգացման միջոցով տնտեսական աճի խթանումը։ Արդեն 8 տարի է գործում է Թեղուտ Փակբաժնետ իրական ընկերությունը։ 2014 թվականի երկրորդ կեսից արդեն հանքավայրից կսկսվի արտադրությունը։ Վալերի Մեջլյումյանը նշեց, որ բացի ծանր արդյունաբերության ոլորտը Թումանյանի տարածաշրջանում Ալեքս խումբը նպաստելու է նաև տուրիզմի զարգացմանը։ Առաջիկա տարիներին այստեղ նաև փիրուզի վերամշակման արտադրամաս է գործելու, որտեղ կաշխատեն մինչև 150 կանայք։ Թեղուտի հանքավայրի շահագործումից հետո այս համայնքների սոցիալ-տնտեսական վիճակը անհամեմատ բարելավելու է։ Անցնող տարիներին էլ նկատելի է եղել զարգացում, ասում են Թեղուտ Փակբաժնետ իրական ընկերության աշխատակիցներ, ովքեր իրենց ու իրենց ընտանիքի բարեկեցությունը կապում են այս ձեռնարկության զարգացման հետ։ Ժողովուրդը աշխատում են, հրաշք է, քանի գնում աշխատատեղը ավելանում է։ Մարդիկ աշխատում են իրենց ընտանիքը պահելու համար, իսկ որ աշխատատեղ չկար, այն ժամանակ շատ դժվար էր։ Առաջվա, ասենք ապրելակերպից, դժվարություններից, հոգսերից ահագին թեթևացած է։ Արտագաղթը մեր գործարանի, մեր կոմբինատի շնորհիվ այս տարածաշրջանում բավականին կրճատվել է, համարյա թե կարելի ասել չկա։ Թեղուտի գործունեությունը օր-օրի ավել է արագանում, արդեն աշխատանքները ավել են ինտենսիվանում, եւ այս առելի կառույցը անընդհատ շատ կարճ ժամանակահատվածում ճիշտ աշխատանքը կազմակերպելու շնորհիվ օր-օրի զարգանում է, հետագա նոր աշխատատեղեր կբացվեն։ Լոռու մարզպետի հաջորդ հանդիպումը Թեղուտի ակումբում էր, որտեղ գյուղացիների հետ հանդիպման ընթացքում մարզպետը նշեց, որ վերջին տարիներին այստեղ լուրջ ներդրումներ են կատարվել, վերանորոգվել է գյուղի դպրոցը, ակումբը կառուցվել է մանկապարտեզ, այժմ էլ լուծվում է խմելու ջրի հարցը։ Թեղուտացիները մարզպետին դիմեցին նաև գազիֆիկացման և ճանապարհների նորոգման հարցով։ Արթուր Ալբանդյանը նշեց, որ գյուղի գազիֆիկացման համար ավելի քան 300 միլիոն դրամ է անհրաժեշտ, կապույտ վառելիքը Թեղուտ կհասնի Ճոճկանից։ Ծրագրի ֆինանսական ծախսերի ուղիղ կեսն իր վրա է վերցրել Թեղուտ Փակբաժնետ իրական ընկերությունը։ Արդեն ամռանը սկսել գազիֆիկացման ընթացքը, գազից կօգտվեն, եթե ծրագրի մեջ մտնի քարկոպը, որովհետև ուզում ենք այդ հատվածով բերենք, քարկոպը, Թեղուտը և շնուղի այս ներքևի հատված։ Գազի ծրագիրը այնպես որ իմ ուշադրության կենտրոնում է։ Լոռու մարզպետին դիմեցին նաև անձնական բնույթի հարցերով։ Այս րոպեիս իմ պանկրիշը քանդվում է, երկու կարգի հաշվանդամել, բայց իսկականից գրիշի փուլա գալի, խնդրում եմ ձեր միջամտությունը։ Հաջորդ հանդիպումն Ալավերդու մշակույթի կենտրոնում էր, որտեղ Արթուր Ալբանդյանն ու Վալերի Մեջլյումյանը ACP ընկերության աշխատակիցների հետ խոսեցին մարզի ու տարածաշրջանի զարգացման հեռանկարի մասին, ինչն անշուշտ կապված է նաև մետալուրգիական գործարանի արտադրանքի ծավալների հետ։ Վալեքս խմբի ընկերություններն առաջիկա 3 տարիների ընթացքում Դրմբոնի ֆաբրիկայում վերամշակելու է նաև Կաշենի հանքավայրի ապարները։ Թեղուտ և Կաշեն երկու հանքավայրի խտանյութը մինչև 40,000 տոննա պղինձ մշակելու հնարավորություն կտա, այնինչ այսօր Հայաստանում արտադրվում է 30,000 տոննա պղինձ։ Վալերի Մեջլյումյանի կանխատեսումներով երկու տարվա ընթացքում Հայաստանը կկարողանա արտադրել 70,000 տոննա պղինձ պղնձի խտանյութում, որից 40,000 տոննան կապահովի Վալեքս խումբը, ինչը աննախադեպ ցուցանիշ կլինի հետխորհրդային տարիներին և Ալավերդում պղնձ արտադրության կտրուկ ավելացմանը կհաջորդի տնտեսության զարգացումը, սակայն այս ամենին հասնելու համար առաջին հերթին երկրում քաղաքական և տնտեսական կայունություն է անհրաժեշտ, ասում է Վալերի Մեջլյումյանը։ Ինչ պայմաններում են հնարավոր այս մեր շատ կարևոր ու շատ շահութաբեր տնտեսական և ֆինանսական քայլերը կատարելու։ Առաջին հերթին մեզ պետք է գայունություն, մեզ պետք է որպես այն մարդը, որ վերջին բոլոր 5-ից ավելի տարիների միշտ եղել է մեր կողքը և դժվարությունների և օրախությունների օրենին, շատ ճիշտ կունե որպես մեր ընկերությունների, մեր և ձեր աշխատանքի կայունության համար մենք ունենայինք կայուն իշխանության շահունակություն։ Երկու տարվա ընթացքում նախատեսվում է նաև ծծմբաթթվի արտադրության կազմակերպում, իսկ արտադրված ծծմբաթթվի զգալի մասը օգտագործվելու է Թեղուտում նոր կառուցվող օքսիդացված հանքաքարի մշակման արտադրամասում։ Նախատեսվում է նաև հարստացուցիչ ֆաբրիկաներում օգտագործվող պողպատե գնդիկների արտադրության կազմակերպում։ Այս արտադրամասերի կառուցումը կապահովի ինչպես հարյուրավոր աշխատատեղեր, այնպես էլ կնպաստի հանքարդյունաբերության զարգացմանն ու մեր երկրի տնտեսական աճին։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը և հաղորդման այժմին համայնքային նորություններ։
Սպիտակի տարածաշրջանի արչահովիտ նախկին Ղուրսալի համայնքում հրատապ լուծում պահանջող մի քանի խնդիրներ կան միայն, որոնց կարգավորումը սակայն վերջիններից զարգացման ու առաջընթացի երաշխիքներից է։ Այս պահին գյուղից արտագաղթ չկա, բնակիչները հողագործությամբ ու անասնապահությամբ կարողանում են հայթայթել իրենց ապրուստի միջոցն ու չելքել գյուղը։ Մինչև 1988-ը արչահովիտը բնակեցված էր ադրբեջանցիներով, երկրաշարժից հետո միայն դարձավ հայաբնակ ադրբեջանի տարբեր շրջաններից բռնագաղթած հայերով։ Մի մասը, սակայն, չկարողացավ հարմարվել գյուղի ապրելակերպին ու տեղափոխվեց արտերկիր։ Վլադիկ Բայադյանն այդ ժամանակ համայնքի ղեկավարն էր, նրա օրոք է գյուղը հայաբնակ դարձել։ Այդ ժամանակից սկսած ցանկացել են Ղուրսալի անունը փոխել հայկականի։ Դիմեցին համապատասխան մարմինների, բայց վերափոխել այդպես էլ չստացվեց։ Այսօր թեև արչահովիտ է, սակայն ոչ պաշտոնապես 534 բնակիչ ունեցող գյուղում դա միակ խնդիրը չէ։ Ջրի խնդիր ունենք, որ կարելի ասել 70 թվականի խողովակներին, որոնք արդեն քայքայվել են, դիմել ենք մարսպետին, մարսպետի օգնությամբ մցրել ենք ծրագիր։ 2013 թվականին 3 կիլոմետր ճրագից կվերանորոգվի։ Վլադիկ Բայադյանն էլ գյուղում ամենակարևոր խնդիրը բնակարանների հարցն է համարում։ Մարդիկ ունենք, որ դերևս դոմիկների մեն ապրեմ, պայտաշեն տրանքների մեն ապրեմ։ Ղուրսալի համայնքի դպրոցի նոշենքը կառուցվել է 2003 թվականին պետական բյուջեի միջոցներով։ Շենքի մեկ սենյակում գործում է նաև բուշկետը։ Գյուղապետարանը և գրադարանը մինչ վերջերս տեղավորված էին դպրոցի նախկին ժամանակավոր շինությունում։ 2012 թվականին Նվեր Մինասյանը համայնքապետարան ունենալու հարցը ներկայացրեց մարզպետ Արթուր Նալբանդյանին։ Պատասխանը շատ չուշացավ։ Համայնքների համաչափ զարգացման ծրագրի շնորհիվ այս տարվա մայիսին արդեն կունենան մեկ հարկանի հարմարավետ պայմաններով համայնքային կենտրոն։ Այստեղ կգործի նաև փոստ գրադարան։ Եվ քանի որ գյուղը չունի մշակույթի կենտրոն, կունենա նաև ակումբ, որը երիտասարդների համար կծառայի որպես ժամանցի կենտրոն։ Ճանապարհները, միջ համայնքային ճանապարհները 2007 թվականին ասֆալտապատվել։ Այլ խնդիրներ Ղուրսալիում այսօր չկան, թեև անցնող տարում երաշտ եղավ, այնուամենայնիվ Սպիտակի տարածաշրջանի այլ համայնքների հետ համեմատած ավելի շատ բերք ու խոտ են ունեցել։ Համայնքապետի խոսքով բնակիչներից շատերը կարողացել են խոտ վաճառելով անգամ անասուն գնել։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յուլչյան, Մարզպետարանի ժամ։ Հայջերմուխ գոյուղի ընկերության 10 մասնաճյուղում ձմրանամիսներին աշխատում են ծանրաբեռնված, կապված ներքին ցանցի վթարների հետ։ Ներքին ցանցի նորոգման աշխատանքները 10-ում կշարունակվեն նաև այս տարի գարնանը։ Նորոգման աշխատանքները նախատեսված են նաև քաղաքի զարգացման քառամյա ծրագրով։ 2012 թվականին Տաշիր քաղաքում 15 կիլոմետր ճրագծեր են վերանորոգվել։ Քաղաքի ներքին ցանցը ընդհանուր առմամբ 55 կիլոմետր երկարություն ունի, որը նորոգելու համար միջոցներ կհատկացվեն նաև այս տարի։ Մինչև 2008 թվականը ջրամատակարարման խնդիրը Տաշիրում վատ էր։ Վերջին տարիներին իրականացված աշխատանքների արդյունքում քաղաքի որոշ թաղամասերում ջրամատակարումը դարձել է շուրջօրյա։ Ջրամատակարարման ժամերի ավելացման հետ բարելավվել է նաև ջրի որակը։ Եվ ժամանակն ավելացել այն ժամանակ, որ հասույթը փոքր էր, հիմա հասույթն էլ աճել և վճարումները հիմա ինչ-որ կարգով նորմալացել է, աշխատանքները որարվում են, որպեսզի մեր ժողովրդի վիճակը լավացնի։ Հայջերմուխ գոյուղի ընկերության Տաշիր տեղամասն ունի 3595 բաժանորդ, ջրամատակարումից օգտվում է սակայն 2000-ը։ Գաղափարը, որ մենք այդ 3595 բաժանորդը, որ ունենք, ստիպված ենք լինելու այդ բաժանորդներին ապահովել ջրով, որովհետև ուշ թե շուտ գալու են ժողովուրդը, վերադառնալու են, ինչու՞ չէ, այդ 3595-ը կարող է դառնա 4000-4500, որովհետև աճ կա։ Մինչև 2014 թվական ամբողջ քաղաքում նախատեսվում է շուրջօրյա ջրամատակարարում ապահովել, թեև հիմա այդ ջրամատակարարման գրաֆիկից Տաշիր քաղաքի բնակիչները դժգոհ չեն։ Հələ գոյ ենք, շատ գոյ ենք։ Չէ, չեն անջատում մեր ջրեր պաստարանել գալիս է։ Մեր գոյ գրուլիս ու դա ջուր եկա։ Շատ լավ է, ես չէ, ես գարաժ ջուր չկա, մինչև երկու ժամ տալիս են ու սյո։ Ես գնի գրուլիս ու դունեմ ջուր։ Բացի ներքին ցանցի վերանորոգման Տաշիր տեղամասում նախատեսել են տարվա ընթացքում գործարկել Բազում և Սևաբերդ համայնքների ինքնահոր ջրի մատակարարման համակարգերը։ Շինարական աշխատանքներն արդեն սկսված են։ Տաշիր տեղամասը, բացի Տաշիր քաղաքը, սպասարկում է ևս 7 համայնքների բնակիչների։ Կապտաժների վրա աշխատանքներ կկատարվեն, եթե մենք 13 թվին այդ աշխատանքները անելուց հետո ՕԿՋ-ում այդ ինքնահոր մայրուղով, ջրատարով, եթե ջուրը բերենք, ՕԿՋ-ը լցնենք,
ուրեմն 13 թվի վերջերին Երևի քաղաքի համարյա 75%-ը 24 ժամյա ջուր կունենա։ Ջրամատակարարման ճնշման ավելացման հետ մաշված խողովակները չեն դիմանում ու վթարվում են, ասում է տեղամասի պետ Սամվել Սարգսյանը։ Ջրի կորուստները ևս մեծ են։ Նախորդ տարիներին մինչև 95% ջրի կորուստ էր գրանցվում, հիմա այդ թիվը կազմում է 70%։ Սակայն բացի ներքին ցանցի մաշվածության պատճառով գրանցված կորուստները քիչ են նաև ապօրինի ջր օգտագործման դեպքերն ու ջրի բնական կորուստները։ Ներկայում Տաշիր քաղաքում օրական սպառվում է 1800 խորանարդ մետր ջուր։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ԺԱՄ։ Հակվի գյուղը 120 հեկտար վարելահող ունի, որից մշակվում է միայն 10%-ը, մնացածն օգտագործվում է որպես խոթարք։ Գյուղացիներն ասում են, որ հողից հեռանալու պատճառները բազում են, ոռոգման ջրի բացակայությունը բնական աղետներից անպաշտպան լինելը հողի մշակման բարձր ինքնարժեքը։ ACP ընկերության կողմից պետական բյուջե վճարած բնապահպանական տուգանքներից Հակվին ևս մասանումներ է ստանում։ Նախորդ տարի համայնքային բյուջեն այս մասով համալրվել է 8 միլիոն դրամով, իսկ այս տարվա բնապահպանական գումարներից Հակվիում նախատեսել են տեղադրել հակակարգտային կայան, ինչը գյուղապետի կարծիքով կխթանի հողագործության զարգացմանը։ Վերջին երկու տարում նկատելի է նաև կառավարության աջակցությունը Սերմացոյի վառելիքի ու պարարտանյութի ձեռքբերման հարցում։ Ինչ քանակի պահանջել ենք, այդ քանակը մեզ տվել են։ Կառանացանի համար արդեն հարթագրվել ենք, ներկայացել ենք մարզպետարան քանակը, շուրջ 2 տոննա դից վառելիքը պահանջվել, մոտավորապես մի 70 պարկել պարարտանյութ։ Հակվ ու բուժքույր Սուսաննա Պապինյանը հողագործությունը համարելով ոչ եկամտաբեր զբաղմունք 2 տարի առաջ անասնապահական ֆերմա է հիմնել։ Անասնագլխաքանակի ավելացման հետ ավելացել են նաև խնդիրները։ Հենց կոնկրետ իմ տնտեսությունը ընդամենը 2 հողաբաժին խոթարք ունենք, մնացածը լրի վարձակալությամբ, օձունից, հարակից գյուղերից, վարձակալությամբ հողերեն։ Այս տարի էլ խոտի սակավության պատճառով դրանք էլ չբավականացրին, մենք արդեն խոտը գնում ենք տուկը 2000 դրամով։ Հատկապես լուրջ է իրացման հարցը, ամրանամիսներին հավաքած կաթի քանակն իրացնելը գրեթե անհնար է, քանի որ մոտակայքում արտադրական ձեռնարկություն չկա։ Ահագին կաթ ենք ունենալու ամռանը, տոնայով կաթ ենք ունենում, այս տարի էլ ենք ունեցել, որը տվել ենք խոզերին չիրացման պատճառով։ Հիմա ցանկանայի, որ գոնե այս տարի ուշադրություն դարձնեն որևէ կաթ հավաքող ֆիրմա, կարողանանք այդ կաթը հանձնենք, կամ տանեն, ինչ անեն, մշակեն, մի բան են, քան որ այդ կաթը իրացվի, ոչ թե կթենք այդքան ծանր աշխատանքից հետո առաջացած եկամուտը լցնենք խոզերի առաջը։ Ֆերմայում անասունների քանակը գնալով ավելանում է, հիմա նաև խոզերը ուզի երեբուծում թռչուններ պահում։ Սուսաննան աշխատում է իր ընտանիքի անդամների հետ, գյուղի բուժքույրի աշխատանքը թեև շատ է, սակայն չի դժգոհում և կարողանում է համատեղել 2 ծանրաբեռնված աշխատանքները։ Նրա կարծիքով թեկուզ պակաս եկամտաբեր աշխատանքով զբաղվելու դեպքում ավելի լավ է աշխատել հարազատ գյուղում։ Ես սիրում եմ, որ աշխատեն, ստեղծեն, իմ մեջ նա է դրված, որ յուրաքանչյուրս մեր տեղում կարողանանք հայթայթել, ոչ թե ընկնենք Ռուսաստանները էժան աշխատուժի նման իմ երեխուն ուղարկեմ գնանդեղ, չգիտեմ քանի կոպեկներ տան, չտան, այդ հողի վրա ոչ ամուր կանգնի։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ԺԱՄ։ Տանդալեշ, Տանդարեջ, Տարինջ, Տարինջ և բազմաթիվ այլ անուններով հայտնի այս տոնը մեծ հանդիսությամբ նշվեց նաև Գուգարած թեմում։ Նորապսակների օրհնության օր հայտարարված այս տոնին տարեց տարի ավելի շատ զույգեր են գալիս եկեղեցի օրհնություն ստանալու։ Չնայած փետրվարյան ցուրտ եղանակին, ինչպես Վանաձորի առաջնորդանից Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցին, այնպես էլ Շահումյան գյուղի կիսակառույց Սուրբ Աստվածածին աղոթատան բակը մարդաշատ էր։ Տեր Սողոմոն Քահանա Ավետիսյանն այստեղ հանդաստանի կարգ կատարեց, օրհնեց գյուղի նորապսակներին, իսկ համայնքի ղեկավար Էդիկ Մանուկյանից նրանք հուշանվերներ ստացան։ Իսկ հաջորդ օրն արդեն բոլոր եկեղեցիներում տոնական պատարագ մատուցվեց։ Այս 1 տարվա ընթացքում Վանաձորի 3 աղոթատներում պսակի խորհրդին արժանացած շուրջ 400 նորաստեղծ ընտանիքներն են։ Եկել են ևս 1 անգամ աղոթելու և հայցելու բարձրալի հովանավորությունը իրենց ընտանիքներն ամուր պահելու համար։ Ձեր ամուսնական թաշինքը, ուխտը կնքելուց հետո վստահ եմ ձեր աղոթներով ակնկալում եք Աստծո օրհնությունը, պատգամավորության զավակներ ունենալու։ Արարողությանը մասնակցում էր նաև մարզի պետական ավականին։ Մարզպետ Արթուր Նալբանդյանը, շնորհավորելով նորաստեղծ ընտանիքներին, նրանց որպես կյանքի ուղեցույց նվիրեց Պողոս Պատրիարք Ադրիանոպոլսեցու Խրատի թանգարան գիրքը։ Նորապսակ ընտանիքներին ամուր սեր եմ ցանկանում,
Եվ համոզված եմ, որ երիտասարդները այնքան խելացի են, որ այս դժվարություններին կդիմակայեն եւ իրենց ընտանիքի ամրությունը էլ ավելի կամրացնեն եւ շատ-շատ երեխաներ կունենան։ Ասեմ, որ մեր նման երկրի համար կարևորը ամուր ընտանիքների ձևավորումն ու նաև երեխաների ծնունդն է։ Ուստի եկեղեցու այսօրվա կազմակերպածը ու խրատները կարծում եմ կնպաստեն, որպեսզի նորաստեղծ ընտանիքները լինեն ավելի ամուր եւ նորաստեղծ ընտանիքները ունենան բարգավաճում, երեխաները շատ լինեն։ Սրտանց ջերմորեն շնորհավորում եմ բոլոր նորակազմ ընտանիքներին, ցանկանում միմիայն խաղաղություն, առողջություն, սեր եւ թող անընդհատ ընթառաջ գնան տիրոջը եւ Տերը մշտապես նրանց մեջ լինի։ Պատարագի ավարտին թեմակալ առաջնորդ Տեր Սեպու արքեպիսկոպոս Չուլյանն օրհնեց նորապսակներին, մաղթելով զորացնել իրենց սիրո եւ հավատարմության դաշինքը։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յուլչյան, Մարզպետարանի ժամ։ Ռուսական երգի հանրապետական փառատոնը Հայաստանում արդեն երկրորդ անգամ է կազմակերպվում։ Երևանում օպերայի եւ բալետի ազգային ակադեմիական թատրոնի Արամ Խաչատրյան համերգասրահում կայացավ երգը բարեկամության կամուրջի խորագրով ռուսական երգի հանրապետական երկրորդ փառատոնի արդյունքների ամփոփման հանդիսավոր արարողությունը եւ դապնեկիրների գալա համերգը։ Համերգն իր ներկայությամբ պատվել էր Հայաստանի հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը տիկնոջ Ռիտա Սարգսյանի հետ։ Փառատոնում մեծ հաջողության է հասել Նարեկ Սահակյանը։ Ռուսական երգի հանրապետական երկրորդ փառատոնին մասնակցել են 400-ից ավելի աշակերտներ Հայաստանի բոլոր մարզերի եւ մայրաքաղաքի հանրակրթական դպրոցներից։ Փառատոնի եզրափակիչ փուլ անցած 81 մասնակիցներից գալահամերգին մասնակցելու իրավունք էին նվաճել 27-ը, որոնցից Դափնեկիրի կոչման արժանացել էին միայն 19 մասնակիցներ։ Դափնեկիրների մեջ էր նաեւ Լոռու մարզի ներկայացուցիչ Ստեփան Ավանի թիվ 1 հանրակրթական դպրոցի աշակերտ 8-ամյա Նարեկ Սահակյանը։ Նարեկը փառատոնի ամենափոքր մասնակիցն էր եւ իր տարիքային խմբում ռուսական էստրադային երգ ժանրում հաղթող ճանաչվեց հենց նա։ Ինչպես կազմակերպիչներն են նշում, փառատոնը հնարավորություն տվեց հայտնաբերել տաղանդավոր և ապագա ունեցող երեխաների, ինչպես նաև նպաստեց հայ և ռուս ժողովուրդների բարեկամությանը ռուսական երգի միջոցով։ Նարեկը շատ տաղանդավոր է, որ իրեն հետ պիտի շատ աշխատեն, որ իրեն պիտի ձայնը պահպանեն, որովհետև ամեն անգամ, երբ ինքը երգում է, ինձ հիշացնում է իտալական երգիչների։ Համերգից հետո մեր փոքրիկ հայրենակիցը հոգնած է, բայց և ուրախ։ Ես հիմա շատ ուրախ եմ, որ իմ Ստեփան Ավանի իմ քաղաքի պատիվը բարձր եմ պահել։ Նարեկը ներկայումս սովորում է Ստեփան Ավանի թիվ 1 երաժշտական դպրոցի վոկալի երկրորդ դասարանում եւ պատրաստվում է մասնակցել Ամրանը Բելարուսում կայանալիք Սլավյանսկի բազար երկի մանկապատանեկան մրցույթին։ Նազելիևակյան, Աշիկ Հարությունյան, Մարզպետարանի ժամ։ Սա մեր վերջին տեղեկատվությունն էր, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս եւ մաղթում ամենահնարին։